Parzës, të kinë sa kënë. E sërë mërë jërkarë zërëvis në këtë të në shurë, mas në vëra pes, përsen kërëve lafë haskanal, këtë të në Azgajnë Akademiai, Eko Gentroni, Kërëtën e Ujtënë, në patakënëre, jëfë këntinëre. Në që vëzë bëgëm Gentronër? Lafë hartë sektarës, bajtës sëksenë institutë të jërkarë amanumis, da gjithë të nëri Azgajnë Akademia i ekologanosferajnë hetasësëneri kentronëne, vore që ishte ka që poqëme eko kentronë. Men gjithë të në hamarë bavakan gjithë të asartë kentronënk, motë 30 tari, ajë mjës tari këllini mërë 30 amjakë. Konkret? 30 tari në këllini mjës tari, 30 amjakë, jë men kësë 30 tarinëri në tazkum, zbavavac e në shërgjaka miqavajri gjithëtësionerov, ekologiajov, gjuhatën të shqam, sëllëndian vëtangu qam, kirarelov noraguin ATH jë ferazënman tëchnologianer. ATH, në që përësë? Ashkajrakan të regatvakan hamakarkir. Այսինքն մենք զբաղված ենք անվտանգային հարցերի հետազոտությունով, դրանք շատ և ֆունդամենտալ հիմքով, բայց կիրառական ելքերով հետազոտություններ են, դրանք միջդիսցիպլինար է, միջգիտակարգային, հա, եթե ընդունված տերմինը ասենք հայերեն, և ենթադրում են շատ հետաքրքիր հետազոտություններ, որտեղ ներառված են ամենատարբեր բնագավառների մասնագետներ, աշխարհագետներ, երկրաբաններ, կենսաբաններ, քիմիկներ, IT մասնագետներ, մաթեմատիկներ, տեխնոլոգներ եւ այլն։ Որովհետեւ ենթադրում է թե ձեր ինստիտուտում այդպես կա, ենթադրում է եւ կա։ Եվ դրա համար այսօր մեր հետազոտությունները միշտ եւ այսօր հատկապես արդիական են, որտեղ այսօր գիտության համաշխարհային գիտության տենդենսները հենց այդ մուլտիդիսցիպլինարության մեջ են եւ մենք տարիներ շարունակ այդ տենդենսների մեջ ենք, նոր չենք մտնում, մեջ ենք։ Եվ շատ հետաքրքիր է, որ մեր հիմնադիր տնօրենը, լուսահոգի պրոֆեսոր Սաղաթելյանը հենց այդ ժամանակվանից, ստեղծման օրվանից, այդ թեմաները դրել է մեր ինստիտուտի ստեղծման հիմքում։ Եվ մենք շատ հպարտանում ենք այդ միջդիսցիպլինարության, որտեղ դա մեր, հա, ֆլեգշիպն է, ասենք ասած, եւ մենք դրանով կարողանում ենք ոչ միայն Հայաստանում լինել, համեստություն չանեմ լավագույններից, այլ նաեւ միջազգային գիտական հանրության մեջ մեր տեղը ունենալ։ Դա կրտնաջան աշխատանքի արդյունք է, բայց պարգևատրողել է նաև։ Շատ լավ, այսինքն հասկացա, ինստիտուտը ստեղծվել է 93 թվականին, համեմատաբար նոր ստեղծված ինստիտուտ է, ակադեմիայի կազմում է, հա, այսինքն ի սկզբանե այո, մենք գիտությունների ազգային ակադեմիայի կազմում է։ Գիտական եւ կրթական կազմակերպություն ենք, մեր մոտ միայն գիտություն չի, այլ նաեւ կրթություն է։ Գիտական կոմպոնենտը ո՞նց է։ Ունենք գիտական, եթե գիտական կոմպոնենտը, այո, 4 բաժին գումարած մեկ կենտրոն է, եթե գիտական թեմաները առանձին կասեմ, ուղղությունները, ապա ունենք նաեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբյոն կրթություն հանուն զարգացման, որը հիմնականում այլընտրանքային կրթությամբ է զբաղված, դպրոցների հետ, ուսուցիչների հետ, որակավորող մասնագետների հետ, եւ ունենք նաեւ մագիստրական եւ ասպիրանտական դպրոց։ Լավ, վերջականում սա կարևոր հարց է, ես ինձ թվում է ավելի դետալների մանրամասն պարզ կասենք դրանով։ Քանի աշխատակից ունի ինստիտուտը հիմա։ Այդ 65-ից 70 աշխատակից, այսինքն 10 տարիներ քան աշխատակից ունի։ Երևի այդքան։ Մեր այ պրոֆեսոր Սաղաթելյանը հենց այդ մոդելով է կառուցել մեր ինստիտուտը, ելնելով իր փորձից միջազգային, որ եթե դուք ինքներդ էլ մոնիտորինգ անեք, օրինակ ամերիկյան հեղինակավոր հայտնի ինստիտուտները, կտեսնեք, որ դրանք գեր պրոֆեսիոնալ փոքր քանակի թիմեր են, որոնք պետության վրա ավելորդ բեր չեն իրանց գործնության համար, եթե ունեն մեծ խնդիր լուծելու, մեծանում է։ Ինչի հաշվում կարող են դինամիկ մեծանալ։ Օրինակ ծրագիր ունենք, որը ենթադրում է ավելի մեծ ծրագիր։ Մենք ներգրավում ենք այլ մասնագետներին, այդ կոնկրետ խնդիրը լուծում ենք, իրանց ասում ենք ստեղծում։ Եվ այդ փոքր կուր պրոֆեսիոնալ խումբը կարողանում է իր ներսում ունենալ բազմակարգություն և նաև անհրաժեշտության դեպքում ընդլայնվել, ինչքան որ հնարավոր է ունենալով։ Այս դարքի էսիականում ավելի մի քանի հարցով կուզեի հասկանալ ընդլայնվելը։ Այո, երկու ուղղություն կա, տեսեք, երկու մոտեցում կա, կա որ սիրում են մեծ ինստիտուտներ, հա, հիմնական խորթային տարիներից մնացած, ուրճացրած, և կան այսպես փոքր մոբիլ բազմաֆունկցիոնալ, ուրեմն գիտական
ինստիտուտներ, խմբեր, ասենք, մենք այդ ուղղությունն ենք որդեգրել եւ միջև այսօր ինք հարթարացնում է եւ մեր նման, հա, ոչ հարուստ, եթե մեր մասենք պետության համար, գուցե այդպիսի կուր, փոքր անկլավներ, գիտական անկլավներ ունենալը ավելի է ձեր տալի, որ ունի նաեւ ոչ միայն ներսում մեծ network, այլ նաեւ դրսից ունի մեծ network եւ կարողանում է ցանկացած խնդիր լուծել օգտագործելով իր այդ network-ը։ Եվ չի ուզում այնտենց կենցաղային լեզվով ասած հաճու ջուր շատ մարդ բարելու։ Դրսի network-ը հասկանալի է, լավ, ինձ ներսի network-ը այս կոնտեքստում շատ ավելի հետաքրքիր է։ Դուք ասացիք դինամիկ կարող է ծրագրերի առանձնացնից կախված նայվել, մեծանալ, մարդկային կապիտալ, ի՞նչ մարդկային ռեսուրս կա, որը որտեղից եք մասնագետներ ներգրավում, ի՞նչ մասնագետներից։ Մեր նաև մասնագետներից։ Հիմնականում մենք փորձում ենք գոնե լոկալ ծրագրերը անել ելնելով մեր կենտրոնի, հա, բաներից։ Դե կենտրոնը հասկացանք, եւ դրանում հոգեք, հիմա ծրագիր է, որ պետք է պլյուս սա։ Եթե ծրագիր ենք ունենում, մենք կարողանում ենք նաև ներգրավել տարբեր ուժեր եւ մեր գոլեգա ինստիտուտներից։ Գոլեգա ինստիտուտներից։ Չէ, ես հարցնում եմ, ես ոչ թե ժամանակ, այլ ուզում պատկերացնել process-ը ոնց է աշխատում։ Այո, process-ը հենց այդպես էլ պետք է աշխատի։ Երբեմն լինում է, որ հայկական իրականության մեջ գուցե լավ կյանքից չի, որ մարդիկ մտնում են մի գործի տակ, որից մեղմ ասած չեն հասկանում այնքան ինչքան որ պետք է, եւ սկսում են փնտրել մարդիկ, որոնք դա արած կլինեն եւ իրանք վերցնեն կօգտագործեն։ Մենք դրանից չենք հիմնականում մտնում ենք այն բանի տակ, ինչը որ կարող ենք անել, ելնելով մեր ենթակառուցվածքից, որոնց մեջ մտնում են նաեւ մարդկային ռեսուրսները։ Լավ, այսինքն իրականում որպես այդպիսի խնդիր երբեք դրված չի, լավ կյանքի դեպքում ինստիտուտի քանակը հասցնել օրինակ 150-ի կամ 200-ի, հա, չի այդ այո, դա կախված է նաև խնդիրներից։ Այ հիմա մենք եկեք կոնկրետ ներառություն եմ խոսում, հարցը խոսենք, երբ ինչ ավելի կոնկրետ մասով խոսենք, ի՞նչ խնդիրներ եք լուծում։ Հասկացանք, թե կոնցեպտուալ, ինչ մեծ դիսցիպլինար, տարբեր ոլորտների մասնագետներից, մոբիլ մենեջմենտով, թիմետա հասկացանք, բայց կոնկրետ կարելի հասկանալ ի՞նչ խնդիրներ։ Գիտական խնդիրների մասին։ Գիտական կամ ավելի կարող պրակտիկել լինի, գետին կպած, ասենք, բայց այո, ես այտենց գնամ ոնց որ մեր բաժիններով, հա։ Ինստիտուտը ի՞նչ խնդիրներ լուծում այո։ Հա, բաժինները շատ, որտեվ մեր մոտ այտենց խնդրի կողմնորոշում ունեցող բաժիններ են։ Օրինակ, մեր կենտրոնաստեղծ բաժինը շրջակա միջավայրի երկրաքիմիայի բաժինն է, որը երկար տարիներ երկրաքիմիայի շրջակա միջավայրի երկրաքիմիայի, որը ստեղծել է մեր հիմնադիր տնօրենը, հետո հասել է ինձ որպես ժառանգություն, հետո ես փոխանցել եմ իմ աշակերտին եւ հիմա ինքը մեծ հաջողությամբ կառավարում է այդ բաժինը։ Նա հիմնականում զբաղված է, եթե այդպես լայն ասենք, ֆունդամենտալ կենսոլորտի քիմիական կազմի փոփոխության հետ, ազոտությամբ, անտրոպոգենեզի պայմաններում, այսինքն մենք անթատ փոփոխում ենք մեր կենսամիջավայրը, մարդիկ։ Մի կողմից լավ է, որտեղ ուզում ենք լավ ապրենք, առանց փոփոխելու չենք կարա լավ ապրենք, բայց մյուս կողմից այնպես ենք փոփոխում, որ էլի լավ չենք ապրում, մեր կյանքի որակի վրա է ազդում։ Հիմա այդ բաժինը զբաղված է այդ շրջապտույտով, ուսումնասիրում է քիմիական Հայաստանի, որը գլոբալի մի մաս է։ Եվ մենք թիրախավորված հետազոտում ենք եւ բացահայտում ենք տարածքների երկաքիմիական առանձնահատկությունները։ Ասեմ, ինչի համար է դա պետք։ Դա պետք է գրագետ տնտեսության համար, դա պետք է գրագետ։ Ինչ կոնկրետ։ Օրինակ, պրիմիտիվ ասեմ, այ մենք հիմա մի նպատակային ծրագիր ենք անում, որ մասին երևի կխոսենք, որը երկրաքիմական էքսպերտային քարտեզների ստեղծման մասին է։ Ցանկացած պետություն պետք է ունենա այդ երկրաքիմական քարտեզները, որպեսզի ա ունենա անվտանգ գյուղատնտեսություն։ Պրիմիտիվ, եթե մենք ունենք աղտոտված հող, չեն կարող ունենալ դրա վրա աճած մաքուր սնունդ։ Հա, պրակտիկ կիրառությունը։ Քաղաքային, ասեմ, մենք շատ սիրում ենք ասել, որ Հայաստանում ամեն ինչ ինչ անենք երեխաների համար ենք անում, հա։ Բայց մենք հիմա օրինակ Երևանում միշտ բում է եղել խաղարապարակների ստեղծման։ Մենք գնում ենք գերախտոտված տարածքով, ստեղծում ենք խաղարապարակ։ Մնացած ավանդական գերախտոտվածինը գործունի ինդուստրիալ ինչ որ, հա։ Այո, այո, նաև, նաև։ Մենք օրինակ նոր հանքեր ենք շահագործում, չիմանալով այսօրվա զրոյական իրավիճակը, երկաքիմիական իրավիճակը, դրա համար տնտեսվարողը գալիս է ինչ ուզում անում, այդու չես կարող իրան ապացուցես, որ դու իրան այդ վիճակում չես տվել։
լինի մեր տրադիցիոն հանքավայրերը, լինի նոր հանքավայրեր։ Այսինքն այդ երկրաքիմիական առանձնահատկությունները նույնիսկ հնարավորություն են տալիս օրինակ բացահայտել գինիների տարածական կեղծումները։ Օրինակ, մենք արենիում աճեցնում ենք խաղող, այդ արենից պատրաստում ենք գինի, բայց դրա վրա որպեսի թանկ վաճառենք, գրում ենք, որ օրինակի համար եմ ասում, հա, Ֆրանսիայում աճացած խաղն է։ Երկրաքիմիական առանձնահատկությունների բացահայտումը հնարավորություն է տալիս բացահայտելու այդ կեղծումները նույնիսկ ընդհանուր մինչև գինիները։ Հասկացա։ Մոտավորապես իրականում տարբեր պարամետրերով, հա, կամ տարբեր քանի համար քարտեզագրվում է ըստ ինչ-որ։ Այո, եւ նաեւ ով է պատվիրատուն այդ աշխատանքը։ Եւ նաեւ մի հատ այդ մասն էլ փակեմ, մենք կարողանում ենք հասկանալ, թե շրջակա միջավայրի այսօրվա վիճակը մեր բնակչության վրա ինչ առողջական ռիսկեր կարող է ունենալ, այսինքն ռիսկային է այս անթրոպոգեն պրեսի տակ ապրել, թե ոչ։ Դրա պատվիրատուն ամենաբազմազանն է, պետական մարմիններից մինչև տնտեսվարող, մինչև ես ու դուք, մինչև նույնիսկ օրինակ բնակարան վաճառող բրոկերները։ Ոչ թե ով պետք է լինի, այլ հիմա ռեալ ով է պետք։ Հիմա ռեալ, եթե մենք պետական ոչ առևտրային կազմակերպություն ենք եւ պետությունը մեզ բազային ֆինանսավորում է տալիս այդ հետազոտությունները անելու համար, առաջի հերթին պետությունը։ Այնքանով է մեր պատվիրատուն, որ բազային ֆինանսավորում է տալիս, թե ավելի սերտ համագործակցություն կա։ Չէ, սերտ համագործակցությունը սենց ասեմ, ոչ միայն գիտությունը, այլ հատկապես նաև մեր գիտությունը բավականին թանկ հաճույք է։ Մեր հետազոտությունները կարող են իրանց թույլ տալ շատ հարուստ կառույցները, որոնք բայց արվում է մեր մեծ այն հետազոտությունները, որոնք այսպես թայմպես արվում են, չէ՞, խոսքը դեր մասին։ Այո, եթե մենք այդպես թե այնպեսին թողեինք, չէին արվելու, բայց մենք ներգրավում ենք, աշխարհում շատ փող կա գիտության համար։ Ինչո՞ւ պետք է ուղղակի իմանալ ոնց բերել եւ ոնց ծառայցնել մեր պետության շահերին։ Մենք հիմա արդեն 30 տարին վերջին ծառայցնում ենք այդ շահերին։ Ինքը տարբեր բնույթ ա լինում, լինում է հակասում է գիտնականի, գիտական հետաքրքրություններին, բայց քանի որ պետության համար կարևոր է, պետք է ռեալիտին է։ Այո, եղել են պրոյեկտներ, որ մենք զուտ այդ սարքը ունենալու համար 3 տարի առանց աշխատավարձ աշխատել ենք, որպեսզի այդ սարքը ունենանք ու միջև իմ այսօր այդ սարքը կա եւ ծառայում է մեր հետազոտություններին, այսինքն դա նաեւ ինչ որ ինքնազոհաբերություն էլ է պահանջում, պահանջել եւ կպահանջի։ Բայց մեր հետազոտությունները թվում էր, թե պետք է մեծ արձագանք ունենային, լուծումներ ունենային, ծառայեին նաև պետական կարիքներին եւ սենց կարճ եթե ասեմ, մենք այդքան հարուստ չենք, որ վատնենք թեկուստովս բազային ֆինանսով։ Իհարկե, ոչ միայն գիտության, այլ նաև պետական կարուսներ։ Եթե մենք ունենք այդ երկու կարուսները, մենք մի ձև պետք է իրար հետ ընկերություն անենք եւ սինխրոնիզացնենք մեր գործնեությունը, մանավանդ այնպիսի կիրառական ոլորտում, ինչում որ մենք ենք, հա, աշխատում։ Այդ ինչ վերաբերում է շրջակա միջավայրի երկրաքիմիայի մասով։ Այն մեր դուստր երկրաքիմիայի դուստր բաժինը վերաձևակերպվեց, դա ռադիոէկոլոգիայի բաժինն է, ունենալով ԱԵԿ եւ լինելով գլոբալ ռադիոէկոլոգիական անվտանգության մի մաս, մենք կորցրել էինք այ ուղեղների արտահոսքի պատճառով այդ բաժինը, որ տրադիցիոն կար, եւ մենք փառկաստով վերականգնեցինք, քանի որ ինքը նաեւ երկաքիմական մեթոդներից է օգտվում, ոնց որ դուստր բաժին բացեցինք եւ այսօր այդ բաժինը հաջողությամբ իրականացնում է Հայաստանի Հանրապետության ռադիոէկոլոգիական հետազոտությունները, այսինքն պետության միջազգային ծրագրերի պատվերով։ Այսինքն պատվերով իրականացնում, ոչ թե ենթուզիազմի կամ գիտական հետաքրքրության, այլ գիտություն չես կարող։ Այո, այո, այո։ Պետության հետ գուցե եւ չկա, բայց օրինակ մոտավորապես, եթե չեմ սխալվում, 10 տարուց ավել առաջ մեր կենտրոնը պրոֆեսոր Սաղաթելյանի ղեկավարությամբ դարձավ մի ունիկալ ծրագրի մաս, ՆԱՏՕ-ի, գիտեք, որ ՆԱՏՕ-ն ծրագրեր ունի գիտություն հանուն խաղաղության, ես չեմ սխալվում, որը ունիկալ էր իր ոչ միայն գիտական, այլ քաղաքական առումով, որովհետև ներգրաված էին Ադրբեջանը, Վրաստանը, Հայաստանը եւ ամերիկյան եւ եվրոպական տարբեր կազմակերպություններ, դրանք այդ նախագիծը վերաբերում էր
անդրսամանային գետերի անվտանգության։ Գիտեք, որ Հայաստանում ջրառատ է, հա, մենք հարուստ ենք ջրային ռեսուրսներով, գետերը մեր մոտ հիմնականում սկիզբ են առնում։ Այս արդեն մոլորվել եմ, դա մի ֆետ է իրականություն, բայց դա մասն է իրականություն է, կա, եւ մենք կարիք ունենք այդ ջրերը պահպանելու աչքի լույսի պես, բայց մեզ միշտ մեր հարևանները մեղադրում էին, քանի որ գետերը մեր մոտ սկիզբ են առնում, եւ իրանց տարածքով խոսում են եւ թափում են Կասպիսով, նրանք մեղադրում էին, որ մենք աղտոտում ենք։ Եվ որպեսզի այդ փոխադարձ մեղադրանքները վերջանան, երեք հանրապետություններում ստեղծվեցին նմանատիպ լաբորատորիաներ նույն սարքերով, սթաֆ, այսինքն աշխատակիցները նույն կրթությունը ստացավ, մեր հետազոտություններում շատ կարևոր են ստանդարտ օպերացիոն ընթացակարգերը բոլոր բաների, որպեսզի պրոտոկոլինգը ճիշտ լինի ու մենք իրար վստահենք հավատալ։ Հա, եւ սկսեց մոտավորապես 4-5 տարվա հետազոտություններ այդ աննախադեպ, այդ ժամանակվա աննախադեպ լաբորատորիաներում։ Եվ ստեղծվեցին ենթակառուցվածքներ, ինչի՞ եմ դա պատմում, որ այդ ռադիոէկոլոգիական հիմքերը դրվել են այդ ժամանակվանից, որովհետև գնվեց սարքավորում, որը միջև այսօր ինչքան գիտեմ եզակի է Հայաստանի համար, որը հիմա հնարավորություն է տալիս շրջակայքի բոլոր բաղադրիչներում հող, ջուր, բույս, կապ չունի որտեղ, իրականացնել ռադիոակտիվ հետազոտություններով եւ ունենալ պատկերը գլոբալից ինչով են տարբերվում, ԱԵԿ-ի ազդեցություն արդյոք կա չկա եւ այլն։ Այսինքն սա է պրակտիկ նշանակություն ունեցող բաժինը։ Մյուս բաժինը մեր մոտ շատ ֆունդամենտալ գյուղատնտեսական ուղղվածություն ունի, կոչվում է կերերի եւ հողահանդակների ուրեմն բաժին, որը իրականացնում է, եթե այդպես մարդկային լեզվով ասեք, մեր Հայաստանի հողահանդակների, կերահանդակների արդյունավետության գնահատումը եւ կարողանում է գիտական մեթոդներով որտեղ կետայինները գրում են արոտավայրեր, կարողանում է այնպիսի ռացիոններ մշակել, որ եւ կատնատվությունը բարձր լինի միավոր մակերեսից, հա, եւ նաեւ կարողանանք զերծ մնալ գերարածեցումից, անթրոպոգեն ազդեցությունից եւ ի վերջո անապատացումից տվյալ տարածքներ։ Այո, գիտական միջոցային կարողություն։ Այո, գիտական, այո, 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 ինքը շատ լոկալ արդյունքներով ունի ինստիտուտը, աշխանում է հաջողվում։ Ամեն ինչ մշակած կա, մնում է կիրառող լինի։ Ամեն ինչ մշակած կա, մնում է կիրառող լինի, պատվիրողը լինի, այս պարագայում պատվիրողը պետք է լինի տնտես վարող։ Այո, տնտես վարողը երևի 90%-ից է կենտրոնի տեղը նույնիսկ չգիտի։ Հա, եթե նույնիսկ ցույցեր ենք տալիս, ապա անկեղծորեն ասում են, մեր կովերը սենց էլ են կտվում։ Ընդամենը, որովհետեւ ուղղակի չեն հասկանում, թե երևի մրցելու եւ մրցունակ լինելու խնդիր ունեն, այսինքն հասարակության մեջ, որտեղ մրցունակությունը, այո, առաջի տեղում չի, այո, եւ արդյունավետությունը։ Ես միշտ զարմանում եմ, որ ընդհանրապես կյանքում էլ որ նայեք, միշտ ապահով ու հարուստ մարդիկ են ավելի տնտեսող լինում։ Հա, հասկանում եմ։ Մենք էլ այդ երկին ենք, որ մենք չենք տնտեսում մեր եղած ռեսուրսները։ Մեզ միֆով դաստիարակել են, որ Հայաստան աղքատ երկիր է բնական ռեսուրսներով, բայց Հայաստանը հարուստ երկիր է։ Մենք ուղղակի պետք է այդ հարստությունները ճիշտ կառավարենք։ Կոնկրետ, դիտի մեր վրա ինչ հարստություն կա։ Թեկուս հանքային ռեսուրսները, թեկուս ջուրը։ Մյուսը, այ մեր մոտ ԱՏՂ եւ հերազանման տեխնոլոգիաներն են, մենք հիմա շատ ենք խոսում տիեզերագիտության, տիեզերական բաների, իսկ մեր մոտ արդեն 10 տարուց ավել, 15 տարի այ տենց բաժին ունենք, որը զբաղվում է այդ data science-ով այն ժամանակվա, հա, իմ անուններն են, չէ՞, փոխվում։ Հիմնականում բնորոշումները նույնն է երևույթը, բայց անուններն է փոխվում եւ այդ geostatistics, machine learning, remote sensing, այդ բոլորը մեր մոտ կա։ Տեսեք ինչ խնդիրով է զբաղվում։ Ինչ խնդիր իր առջև դնենք, այդ խնդրով էլ զբաղվում է։ Բայց ինքը փորձում է գիտական հիմքերով, մեթոդներով մշակել այդ տեխնոլոգիաները, որոնք կօգնի հասարակագիտնականին իր գործը ավելի արագ անելու։ Օրինակ ասեմ, օրինակ Սևանի մասին, որ շատ ենք խոսում, հա, Սևանի եվտրոֆիկացման ծաղկման, ասենց ասած, մարդկային լեզվով ասած, այ հիմա իրանք կարողանում են remote sensing-ով, այսինքն հեռազնման մեթոդներով, տիեզերական նկարների վերծանմամբ հասկանալ, թե ինչ իրավիճակ է Սևանում։ Ինչով է դա տարբերվում տրադիցիոն
հետազոտություններից, հա։ Ես տրադիցիոն երկրաքիմիկ եմ, այսինքն դաշտ գնացող նմուշ առող եմ եւ իմ համար դրանք տարօրինակ են, բայց ինչ օգուտ կարա ինքդ, եթե ես գնում եմ դաշտ, ունեմ այս սեղանը, հա, ես այդ սեղանից մաքսիմում կարող եմ վերցնել 1-10, հա, 1000 նմուշ, քանի նմուշ, որ ես հասցրեցի, ինչքան փող ունեմ, որ կարամ անալիզանեմ։ Իրանք կարողանում են տեզերական նկարներով միանգամից ժամանակային ու տարածք ծածկել, բայց միջև դրան հասելը դրա տակ լուրջ գիտություն կա։ Այ այդ բաժինը, եթե մի օրինակ ուղակի ասեմ, այ դրանով է զբաղված եւ ինքը ոնց որ ծառայում է մեր մյուս բաժիններին, որպեսզի կարողանա, օրինակ մենք երկար տարիներին գոլեգայի հետ, որ այդ բաժնի ղեկավարն է, Ասմայան Շանիկի հետ փորձում ենք հողերի ախտոտումը եւ հերազանման տեխնոլոգիաները բերել իրար հետ։ Շատ դժվար է, բայց դա նաեւ զարգացման ուղղություն է։ Հասկանալի է, եթե հաջող է դա կնա ավելի էֆեկտիվ մեթոդ հողերի հասնելու։ Այո, մոնիտորինգի եւ այլնի եւ այլնի համար, հա։ Եվ մենք ունենք մի հատ նոր երիտասարդ կենտրոն, մեր կենտրոնում սննդի շղթայի ռիսկերի գնահատման, որը 2010-11 թվականին ստեղծվել է Վարշապետի հատուկ որոշմամբ, որովհետեւ մեր հետազոտությունները երկար տարիներ ցույց տվեցին, որ Հայաստանում Հովհան Աբրահամյանի որոշմամբ, չէ, Տիգրան Սարգսյան, Տիգրան Սարգսյան որոշմամբ, որ ինչու էր հիմքը, որտեղ մեր հետազոտությունները ցույց տվեցին, որ Հայաստանում շրջակա միջավայրի ախտոտման խնդիրները արդեն վերածվել են սննդի ամտանգության խնդիրներ։ Եվ այդ հիմքի վրա ստեղծվեց այդ կենտրոնը, որ այսօր զբաղված է այդ սննդի շղթայի ռիսկերի գնահատմամբ, նոր ուղղություն է զարգացնում պարենային անվտանգության հետ կապված, որը անկախ մեզանից սկսեցինք զարգացնել, եւ այս կոവിഡ്ը պատերազմ եղավ, հասկացանք։ Խոցելի են դա։ Կենտրոնը կնաձ վերջին կետի վրա, մոնոման շատ հետաքրքիր օրինակ է, որ այդ կենտրոնը ստեղծվել է վարչապետի չէ նախաձեռնությամբ։ Հետագա համագործակցություն, այսինքն պետության ինիցիատիվայով։ Իսկ հետո ինչպիսին է համագործակցությունը պետության հետ, ինչքանով է ակտիվ պատվերը, ինչքանով է լսում այդ կենտրոնի առաջարկները, ինչքանով է դժգոհում կենտրոնից, այ ինչքանով չեք բավարարում պետության պահանջները, ուր հասավ վարչապետի ինիցիատիվայով ստեղծվեց մի կենտրոն, հետո ուր հասավ։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև այդտեղ երևում է մեր ասելով Հայաստանի Հանրապետության խնդիրներից շատերը, այդ թվում նաև գիտության։ Ի սկզբանե, երբ որ ինքը ստեղծվում էր, այն ժամանակ մենք եվրոպական ստանդարտներն էինք որդեգրում, դեռ չէինք մտել ԵԱՏՄ-ը։ Տեսեք, այդ ստանդարտները ոչ միայն սննդի ամտանգության, այլ նաև շրջակա միջավայրի բնագավառում ասում են, որ ռիսկի գնահատման մարմինը եւ ռիսկը կառավարողը պետք է իրանից լինեն անջատ։ Ոնց որ խոսում ենք տրամաբանականը, բայց եթե դուք նայեք Հայաստանում շրջակա միջավայրի մոնիտորինգը եւ կառավարողը նույն համակարգն է, սննդի ամտանգության բնագավառում նույն համակարգն է, այսինքն մեր մոտ, այո։ Այո։ Եվ այս կենտրոնի ստեղծումը նրա մեջ էր, որ հետո պետ պատվերով պետք է այս մարմինը զբաղվեր գնահատմամբ ռիսկի, իսկ կառավարողը պետք է կառավարեր։ Եղավ տենց ոնց եղավ, այսինքն մենք նշանակում չունեցանք, միչև հիմա էլ չունենք, եւ այլն, բայց մեկը մնաց ստեղծված ենթակառուցվածքները կուր երիտասարդ կոլեկտիվով, որը այսօր իդեպ գիտություն պետական մարմին համագործակցության թերևս եզակի լավ case study-ներն է, որ իրանց մոտ կա։ Եվ մենք կարողանում ենք համատեղ ծրագրեր անել, որոնք ի բարօրություն են գնում մի կոմից գիտության, մի կոմից պետական մարմնի որոշումների կազմում, կարող են մանրամասնել։ Քանակական առումով ինչքան է դա։ Քիչ, բայց էլի լավա որ կա։ Դինի Սարգսյան, մեր ֆորմատը զրույցի իրականում զրույց աշխատանքային հանդիպում է, որ նպատակն իրականում ամենապրակտիկ քանակական բնութագրիչներով հասկանալ խնդիրները, հնարավորությունները։ Եթե շատ կոնկրետ փորձենք հասկանալ, պետական օրինակ ինչ պատվերներ դուք այս պահին կուզենայիք, որ ինստիտուտին դրվեր։ Համագործակցությունը ինչպես խոհանար, որ ավելի կոնկրետ ինչ պատվերներ ունենալ ինստիտուտը պետությունից։ Միջև պատվերը ասելը, պատվերի մասին անդրադառնալը, հա, քանի որ մեզ երևի տարբեր մարդիկ են լսում, ասեմ, որ սենց թե նենց գիտական կազմակերպությունները պետական անում են պետական պատվեր, որովհետև մեր բազային, այսպես կոչված բազային ենթակառուցվածքների պահպանության վճարը մենք ամեն տարի ստանում ենք պետությանը ներկայացնելով, թե ինչ հետազոտություն ենք անելու մի տարի։
Երկրորդ խողովակը այդ թեմատիկ ֆինանսավորումն է, պետական, եթե խոսենք։ Մենք գիտնականներով որոշում ենք, որ այս հարցը ակտուալ է, գիտական նշանակությունի, պրակտիկ նշանակությունի եւ այլն, բայց մրցույթի ենք մասնակցում, կամ շահում ենք, կամ չենք շահում, եթե շահում ենք, իրականացնում ենք, եւ երրորդը կա նպատակային ծրագիր, որը կոչված է երևի այ հենց ձեր ասած այդ պետ պատվերին։ Իրա նպատակն է հասկանալ գիտական պետ կառավարող մարմինների, հա, sense որոշում կայացնողների sense ասած կարիքները, եւ պետությունը նույն ֆինանսավորի հենց թիրախային այս ինստիտուտին եւ ասի այս խնդրի լուծումը իրականացրու։ Մենք տարիներ շարունակ իրականացնում ենք այդ տիպի նպատակային ծրագրեր, բայց ինքը ինչի չունենում այն արդյունքը, որը որ մենք ակնկալում ենք, որովհետեւ մեկը պատվերը չի իջնում պետությունից, մեկ այլի գիտնականները, գնելով իրանց, չգիտեմ, առանձնահատկություններից, բնագավառի եւ այլն, երկրի առաջնահերթություններից, գնում են որոշման կայացնողին, ասում են, գիտես, այ էս է քեզ պետք, ինձ նամակ տուր երաշխավորագիր, որտեղ նպատակային ծրագրերը միայն երաշխավորագրով է պետական մարմինը, որպեսզի ես էս հետազոտություն անեմ եւ դու լինես միակ կիրառողը եւ կարողանաս այն որ շատ սիրում բարկա science based, չգիտեմ, evidence based որոշում կայացնես։ Մոտավորապես 3 նպատակային ծրագրեր ենք մենք ունեցել, հիմա երրորդն ենք իրականացնում, այդ նույն փորձագիտական երկրաքիմիական քարտեզների ստեղծումը սննդի անվտանգության եւ կայուն գյուղատնտեսության նպատակներով, եւ սա երևի են եզակի լավ օրինակներից է, թե ոնց կարող է պետական գիտական կազմակերպությունը պետական տեսչական սապծի հետ, սննդի անվտանգության պետական ծառայության հետ իրականացնի էֆեկտիվ փոխ գործակցություն, sense ասած, ի բարօրություն պետության։ Ասեմ ինչու։ Տեսեք, այդ քարտեզները ծառայում են, որպեսի մենք բացահայտենք տվյալ տարածքի առաջնային խնդիրները քիմիական կազմի վերաբերյալ։ Ինչու։ Որովհետև, որպեսի մենք ունենանք անվտանգ սնունդ եւ նաեւ ունենանք արտահանում, մենք պետք է այդ անվտանգային բոլոր խնդիրները լուծենք։ Բայց այդ անվտանգային խնդիրների լուծման ճանապարհին պարտադիր չի, որ ամենտեղ նույն մոնիտորինգային համակարգը դնենք։ Օրինակ, ես գիտեք, որ ես, չգիտեմ, գլխացավ ունեմ, բայց դուք անթադ գալիս եք իմ ձեռքն եք հետազոտում։ Բայց ես գլխացավ ունեմ, կարիք չկա ամեն տարի գալ իմ ձեռքը բանել։ Երբ որ բացահայտել եք, որ ես գլխացավ ունեմ, դուք ուրեմն ամեն տարի իմ գլխացավը պետք է ստուգեք, ոչ թե թևիս ցավը, դրանով կրճատելով այն ծախսերը, որը որ պետքա իրականացնել։ Հիմա մենք այդ թիրախավորումներն ենք անում, պետական մարմինն ասում ենք, որ այս ծրագիրը, այո, տարբեր մարզերի գյուղատնտեսական հողանդակների, մենք ներկայացնում ենք, որ այս տարածներում կան այսպիսի անվտանգային խնդիրներ, այս տարածներում կան այսպիսի անվտանգային, այս տարածքում սա մի հետազոտեք կամ հետազոտեք 3 տարին, 4 տարին, 5 տարին մեկ, գրճատելով պետական մոնիտորինգային ծրագրերը։ Բայց մի կողմից, ինչ եմ ասում, փող գործակցություն, մի կողմից ելնելով օրենքից, այդ ծառայությունը իրականացնում է մոնիտորինգ եւ գեներացնում է մեծ քանակությամբ տվյալներ, որը չգիտի ինչ անի։ Գիտնական չգիտի ինչ անի։ Չգիտի ինչ անի։ Կամ իր փոքր գործառույթները իրականացնում է, վերջ։ Ինքը ծրագրերը պետության փողերով, որը որ մեր տարեկան ամբողջ ֆինանսավորման գուցե մի քանի անգամն է, այդ թվերը տալիս է մեզ։ Մենք դա դարձնում ենք թիվը տվյալ, հրատարակում ենք հեղինակավոր ինչ որ միտեղ, այդ տվյալը դարձնում ենք գիտական և վերադարձնում ենք իրան արդեն որպես գիտական տվյալ, և նա իր որոշումը կայացնում է գիտահեն մոնիտորինգային հետագա, այնպես է, իսկապես արվում է, այսինքն մենք բացահայտեցինք մի բան, դա տեղեկանքների նման գնում է այնտեղ, իրանց մենք սովորացնում ենք ինչպես ճիշտ նմուշարել, որտեղ մեր բնագավառում նմուշարումից է գալիս, այս խալ նմուշարես, բարձր որ տվյալները սխալ գրելի, մենք հասկացնում ենք, թե ոնց նմուշարել, որպեսզի հետո մենք ինքներս վստահենք այդ տվյալին, թվին եւ թիվը դարձնենք տվյալ, հետո դարձնենք գիտական տվյալ, այսինքն այս շղթան մենք այս ծրագրի շնորհիվ եւ ի շնորհիվ տարիներ շարունակ ստեղծված փոխհարաբերության եւ նաեւ անհատների, հա, ցանկության մենք կարողանում ենք դա իրականացնել։ Հուսանք, որ դա շարունակական կլինի։ Սա առաջինն է իրականում։ Սա առաջինը չի, բայց վերջիններից է։ Թող վերջինը չլինի, բայց վերջիններից հաջողված է։ Նկատում եմ առաջինն է իր հաջող
համագործակցության տեմպով ասեմ կամ որակով ասեմ, հա? Այո, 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 կարող է դեռ ցանկալի մակարդակիչի, բայց դա օրինակ է, որ հնարավոր է, որ հնարավոր է, որ գիտնականները եւ որոշում կայացնողները ինչ որ մի դաշտում իրար հետ նույն լեզվով խոսան։ Մեզ էլ դժվար իրանցել է դժվար։ Ինչ է նպատակային ծրագրանը, բյուջեն ինչքան է։ Ա բյուջեն մեծ չի, չէ, գաղտնիք չի, որովհետեւ ես արդեն կարող եմ երևի տարեկան 15 միլիոն դրամ։ Տարեկան 15 միլիոն։ Եթե չեմ սխալվում։ Բայց այդ ծրագիրը մենք ինչու են կարողանում իրականացնել, որովհետեւ մենք ունենք համապատասխան ենթակառուցվածքներ։ Ավելի կոնկրետ ինչ նկատունեք ասել։ Օրինակ լաբորատորիա, օրինակ դաշտային թիմ, օրինակ դաշտային մեքենաներ եւ այլն։ Եվ ունենք միջառարկայական թիմ այս ծրագիրը իրագործելու համար, մեր բաժնի, մեր կենտրոնից 3 բաժին եւ 1 կենտրոն ներգրաված է։ Այսինքն մենք ունենք տենց կուր, այ հիմա դաշտային թիմը դաշտում աշխատում է եւ Արագածո տնի մարզի հողահանդակներն են մշակում։ Չէ, լավ, այսպես մի հատ նա պրիմիտիվ հաշտամ։ Ունենք այս պահին 15 միլիոնանոց տարեկան, հա, տարեկան 15 միլիոնանոց ջոյ մի ծրագի, որը բավական հուսադրող չասեմ, բայց հուսադրող օրինակ է համագործակցության, թե ինչպեսի մի դեն լինի համագործակցությունը պետության, գիտական ինստիտուտի ու այլ պատկան ամենի միջև։ Պոտենցիալ տեսնում եք, որ այս դառնա տարին ասենք 150 միլիոն կամ 500 միլիոն։ Կա այդքան խնդիրներ կարևոր, որոնք իրականում ձեր ինստիտուտը ունակ է լուծելու։ Այո, իհարկե։ Ունի ենթակառուցվածքները ու համագործակցության կուլտուրան զարգացնելուց հետո կարելի է հասնել նրան։ Այո, կարող ենք։ Հիմա եկեք տեսեք սենց անենք։ Տասնյակ անգամներ ավելի։ Այս ծրագրի նպատակը ոչ թե մեր ֆինանսավորումը ավելացնելն է, այլ պետական մոնիտորինգային ծրագրերի վրա ծախսվող գումարների կրճատումը։ Ներողություն, հազար ներողություն, ի՞նչ պետական մոնիտորինգային ծրագրերի վրա ծախսվող գումարը։ Դրանք տարեկան ինչքան են կազմում։ Շատ են, չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ 15 միլիոն չի, 150 միլիոն, ավել։ Այդքան պետությունը նայած տարբեր բնակավարներում, շրջակա միջավայրի բնակավարում, սննդի անվտանգության բնակավարում եւ գուցե եւ մնացած տեղերում։ Ահա, այսինքն մոնիտորինգային ծրագրերի ծախսը կազմում է հարյուրավոր միլիոն դրամներ, ճիշտ համագործակցության, ճիշտ բանաձևում, ներողություն մեր բանանեմ, ճիշտ համագործակցության դեպքում գիտական կենտրոնի հետ, սա կարելի է օպտիմիզացնել շատ շատ բազմագին, այդ դա պիտի լինի օրինակ այս ինստիտուտի կարևոր դերը տնտեսական մեր պրոցեսների մեջ։ Այս բանն ունենք փոքրիկ օրինակ հաջողության հույսներս ընջող տարին 15 միլիոն դրամի։ Ձեր կարծիքով այս ծրագիրը ինչքանով հետևողական կլինի, ինչքանով ենթուզիազմ պետական ինստիտուտում տեր կանգնելու պատվերին, արդյունքներին ու ուզարկացնելու։ Շատ լավ հարց է, թերևս այն մեր խնդիրների խնդիրը այն է, որ այդ նույնիսկ եթե լինում են եզակի լավ դեպքեր, իրանց շարունակականությունը չեն կարող ապահովագրել, որովհետև մեր պետական մարմիններում որոշում կայացնողների մեջ չկա ինստիտուցիոնալ հիշողություն, չկա շարունակականություն։ Այսինքն, եթե այսօր մենք ունենք համագործակցություն, վաղ ոչ մի երաշխիք չունենք, որ անձերը կփոխվեն եւ շարունակականությունը չի ապահովի, ինստիտուցիոնալ հիշողություն չեն կունենա, այսինքն իրար չեն փոխանցի համագործակցության պատմությունը, եւ մենք կկործնենք նաեւ այս տարբերակը։ Մենք բոլոր պետական մարմինների հետ, մենք աշխատում ենք նաեւ ինքնակառավարման մարմինների հետ, քանի որ մեր հետազոտությունները քաղաքային տարածներում են շատ կենտրոնացած, քաղաքապետաների հետ են շատ աշխատում, Երևանը երևի ունիկալ քաղաքներից բոլորի հետ, ու ես 23 տարվա փորձ ունեմ, ու ես ինձ 25 տարի հիշում եմ, որ քաղաքապետարանում Երևանի որևիցե մի բնապահպանական պետ փոխվում է, ես ու իմ հիմա արդեն փոխտնօրենն Ասմայան Շանիկ, որ հիմնականում աշխատում են քաղաքով, քանի որ երկուսից դիսերտացիաներն են Երևան քաղաքին վերաբեր, երկուսով գնում ենք եւ նույն բանը պատմում ենք։ Մենք այդպես տարիքային փոփոխությունների ենթարկվում ենք, բայց խնդիրները ցավոք սրտի ոչ, որովհետև չկա այդ շարունակականությունը։ Եթե գտնում ես նաև մի պետական մարմնի մի ներկայացուցիչ, որը հասկանում է քո ասածը, ապա վաղ ինքը չկա, նորից պետք է սկզբից սկսես, որովհետև իրար չեն փոխանցում այդ պատմությունները։ Դա նաև գիտության մեջ է։ Մեր գիտության խնդիրներից մեկն է նաև այդ շարունակականությունը չապահովելը, որովհետև մենք գիտական դրոշներ չունենք, մենք պրոտոկոլներով չենք աշխատում։ Բոլոր խնդիրները միասին չեն կարող բանել, քննարկել կամ արձանագրել, այնպես ինձ իրականում շատ շատ հետաքրքիր է այս հաջողակ օրինակի
բոլոր մանրամասները ու տարբեր առումները, որովհետև պետք է բռնվել փոքր հաջողակ օրագներից ու մենակ կենտրոնանալ թե ինչպես դա կարելի է։ Այո, բացի հաջողակներից մենք պետք է նաև մանրամասն հատկապես քննարկենք պրոբլեմատիկ օրինակները։ Թե ինչու է այդպես։ Օրինակ մի օրինակ կարելի է։ Մի օրինակ, թարմ օրինակ, որ շատ եմ սիրում պատմել։ Մենք հաճախ են գալիս մեր մոտ հյուր տարբեր պետական մարմիններից, նախարարություններից, քաղաքապետարներից եւ այլն, եւ մի քանի տարի առաջ, երևի չեմ կարող 3-4 տարի առաջ մեզ քաղաքապետանից ներկայացուցիչներ խնդրեցին գալ, եւ մենք ցույց տվեցինք մեր կենտրոնը, ինչով կարող ենք մեր տեխնոլոգիաներով եւ գիտությամբ ծառայել կենտրոնին, ինչ պրակտիկ խնդիրներ պատվերի դեպքում կարողանանք անել, խնդիրը կգնենք լուծենք։ Եվ այդպես 6 ամիս չտևեց եւ քաղաքապետանը մի ոակ ստեղծեց, որը փորձում է մասամբ անել ինչ որ մենք երկար տարիների փորձով կարող ենք անել։ Հիմա մենք մի կողմից գիտությունը ասենց ասած անտեսեցինք, մյուս կողմից նորից պետական ռեսուրսներ ստեղծեցինք կրկնելու այն գործառույթները, ինչը որ կարող էր գիտությունը, բայց մեկ ամնացինք ծաղիկ տնգող եւ ջրող քաղաքապետարան եւ համապատասխան բուակ։ Տարին քանի ասպիրանտական տեղ ունեք։ Այս տարի 1։ Այս տարի 1։ Այո։ Ինչի՞։ Տեսեք, եթե մենք ասպիրանտական դպրոցը դնենք տենց քայլ վերլուծենք, հա, մենք կկարողանանք միասին հասկանալ մեր գիտության բազմաթիվ խնդիրները, որովհետև այդ հայլինա մեր գիտության։ Ես ձեզ մի օրինակ ասեմ, տարիներ առաջ մեր գերմանացի գոլեգաների հետ ինչ-որ բիլատերալ պրոյեկտ էինք մշակում և բյուջե էինք հաշվել, դե մենք մեր տրադիցիոն բյուջեն հաշվել էինք, իրանք գրել էին թեմայի ղեկավար և ասպիրանտ։ Մտածեցի, երևի գոլեգանես ինչ որ բան շփոթել, այդպես մեղ նամակ գրեցի, որ գիտեք, երևի միս անդերստենդինգ է, խնդրում եմ վերանայեք, ասես չէ։ Մեր մոտ եթե ինստիտուտը, պայմանական բաժինը, լաբորատորիան ունի ասպիրանտ, ապա ինքը պահում է այդ լաբորատորիայի ամբողջ սթաֆը, որ իրան պետքա սպասարկի։ Այսինքն ինքը իր այդ պրոյեկտով վերում ասարկ, ինքը իր այդ վերում է լաբորան, դրանց աշխատավարձը, ղեկավարի աշխատավարձը, բոլոր ծախսերը, որ իր հետազոտական պրոյեկտը ունենալու է։ Մենք ոնց ենք ասպիրանտներին ստանում։ Թերուս առանց ֆինանսավորման մարդիկ, որը եկել են ու պետք է անեն հետազոտություն։ Մեր կենտրոն ասեմ, ոնց է այդ հարցը լուծել։ Չէ, դա չի պատճառը։ Պատճառները բազմաթիվ են։ Ընդհանուր միջև երեխաների մակարդակը, այսինքն այն պոտենցիալ ասպիրանտների, որոնք գալիս են, ղեկավարների մակարդակը, պետական պատվերը եւ ֆինանսավորումը։ Եթե դուք նայեք դիսերտացիաները գիտական կազմակերպում, օրինակ մեր բնագավառում եւ այլ օջախներում իրականացված, դուք կտեսնեք իական տարբերություն։ Որտեւ նույն թեմայով դիսերտացիան կարող ես իրականացնել օրինակ 3 նմուշով եւ 1000 նմուշով։ Տարբերությունը ինձ ծմա ճշտությամբ հասկանալի է։ Հիմա մենք այն 1000 նմուշի կողմնակիցն ենք, բայց այդ 1000 նմուշը միտեղից պետք է ստեղծվի, այդ ծախսերը ենթակառուցվածքերով։ Մենք ասպիրանտիեփ ենք վերցնում, երբ ունենք ծրագիր։ Օրինակ, ունենք այս նպատակային ծրագիրը, որի մասին խոսացինք, որի շրջանակներում գեներացվելու է տվյալներ։ Ունենք թեմատիկ, որի շրջանակներում այսինքն միչև մենք փաստացի նյութը, այն հիմնական ծախսը, որ ասպիրանտ ուզում է, չունենք, ասպիրանտ չենք վերցնում։ Այսինքն իրականում վերցրել եք մի հոգի, որովհետև այդքան էր շնորհակալությունը, ոչ թե ընդամենը մի հոգի։ Չէ, նախ տեղն էին մի հոգի տվել, եթե այս տար այսօր մեզ ասենք, քանի ասպիրանտ կարող ես վերցնել, մեր բոլոր բաժինները այնքան փաստացի նյութ ունեն, որ 3-4 ասպիրանտի տեխնազուական լավ մակարդակի միջազգային հրատարակումներով կունենանք, որտեղ ունենք այդքան փաստացի նյութ, իսկ գիտության մեջ աշխարհում տվյալ ունենալը այդ 3-4 ասպիրանտի տեղ ունեք, այսինքն խնդրին ինչու՞ կարող ենք ունենալ։ Կարող եք ունենալ, պետությունը ինչի՞ չի ճեսնում 3-4 Որովհետև երևի այդքան փող չունի, մենք չենք էլ ուզում։ Էս այնպես չի, որ ուզում ենք ու իրանք չեն տալիս։ Չէ, տեղ չենք ուզում։ Հա, տեղ չեք ուզում, ինչի՞ չենք ուզում։ Դե ասեցի, այդքան երեխա չկա, որը որ կկարողանար գիտությունը քաշել, մեկ։ Երկրորդը էլ երկրորդ չկա այդտեղ։ Հիմա տեսեք, ասպիրանտների ծախսը մեր պետության վրա ինչ է նստում։ 60,000 դրամ թոշակ։
Ես ամենազավեշտալին ասեմ, մարդը 3 տարի ասպիրանտ լինելով ստանում է 60,000 դրամ չհարկվող թոշակ, պաշտպանելուց հետո ստանում է 25,000 դրամ հարկվող ավելավճար։ Այսինքն շատ ծիմուլները, հա, դրա համար ասպիրանտը երբ որ գալիս է, իր հետ հետազոտական փող չի բերում։ Ու այսօր մեր ատեստավորման նոր կարգի մեջ պահանջ կա, որ չգիտեմ, առաջատարը թե արդեն չեմ հիշում, որ գրադաց հանգիտ աշխատող, ու պետք է 3 ասպիրանտ ունենա։ Ես ինքս ասպիրանտ տվող բան եմ, հա, գիտնական եմ, սենց ասած, որտեղ մեր մոտ այդ գիտական դպրոցը կարևոր սրբություն է, որ պետք է պահպանենք, հա, բայց ես էլ արդեն չեմ հասկանում, ինչ պետք անել այդ ասպիրանտների հետ։ Հասկանալի է, խորքային շատ տարբեր փոքր տարբեր, այո, ավելին ասեմ, այն հիմա ես շատ սիրում եմ այն հիմա խորքային իրավիճակը նկարում է, լուծումներ պատկերացնում եմ, տեսեք, լուծումներից մեկը այսօր գիտության կոմիտեն փորձում է տալ այդ ասպիրանտական ծրագրով, որ ես շատ եմ հավանում, որը գուցե ինչ որ չափով այդ ֆինանսավորման բացը լրացնում է, բայց որպեսի դրան հասնի, ասպիրանտը պետք է օրինակ իմանա անգլերեն, TOEFL-ի մակարդակով տարբեր մակարդակներ։ Իսկ մենք ո՞նց ենք երեխաներից պահանջում անգլերեն, եթե ոչ մենք դպրոցում ոչ բուհում անգլերենի պատշաճ մակարդակ չենք տալի։ Ասպիրանտը կարող է ծրագրին դիմել, եթե իր ղեկավարը ունի impact factor-ով ամսագրում, մենք ինչքան ղեկավարներ ունենք, որ իրանք չունեն այդ impact factor-ով հոդվածներում երեխան, իսկ սկզբանը լուծում չէ, էլի իրավիճակն են կարծանագրում։ Այո, գիտեմ, եթե գիտ պետքում այլ մենք լավ քայլ, այն ինչ օրնակ։ Գիտեք, դա ստիմուլ է, ստիմուլ է, որպեսզի մի կոմից ղեկավարը իրան հավաքի ու վերջապես քանակից գնա դեպի որակ եւ ունենա այդ անհրաժեշտ գիծը, որպեսի իր ասպիրանտներն էլ չտուժեն դրանից։ Մյուս կողմից է, երեխաները ձգվում են ու հասկանում են, որ պետք է այդ անգլերենի հարցը լուծվի ուր առաջ։ Հա, այսինքն դա շատ կարևոր է, դա գուցե այսօր իմպակտը չի երևալու, այո, ճիշտ է, ժամանակապետ, որպեսի այդ ներդրումը մնա։ Ուրիշ բան, որ այդ ասպիրանտները պաշտպանելուց հետո մնում են գիտության մեջ։ Դա էլ է հասկանալի խնդիր, բանով ես նկատի ունեի, ունեք դուք կոնկրետ ինչ-որ առաջարկներ, որոնք գուցե չեն լսվել, չեն հասկացվել, չեն ընդունվել, բայց որոնք ձեր կարծիքով էական կլինեն պրոցեսները։ Այո, ասպիրանտը պետք է լինի նախագծը հեն։ Ասպիրանտը ղեկավարի հետ պետք է պետությանը ներկայացնի, պետությանը գուցե տնտեսվարողներին եւ այլն, բոլոր են ֆինանսական խողովակներին, որ կարող է լինի project based գիտություն մենք պետք է անենք ասպիրանտական դպրոց։ Դա կարելի է ձևակերպել ու ներդնել որպես համակարգ մեր։ Իհարկե, իհարկե։ Շատ լավ, շատ հետաքրքիր է, շատ դիտանե կարելի ավելի լավ հասկանալ դա։ Տիգին Սարգսյան, ովքեր պետք է մասնակցեն ձեր ոլորտի զարգացման ռազմավարությունը մշակելուն ու բնականաբար հետո նաև իրականացնելուն։ Այս հարցի առաջին մասն է ու երկրորդ մասը, ինչպես անել, որ ռազմավարություն մշակողները ու իրականացողները սինխրոնիզացված լինեն։ Հարցը բավականին լավն է, արդյական եւ բազմաբովանդակային եւ նպատակ ու այն մարդուն է ուղված, որը որ չի հավատում ռազմավարություններին, չնայած որ մասնակցել է տարբեր ռազմավարությունների մշակմանը, որովհետեւ այդ մշակվածներից քչերն են դարձել իրականություն եւ ծառայել նրան, ինչին որ պետք է ծառայեն։ Բայց եթե անդրադառնանք մեր ոլորտի, այսինքն ոչ թե գիտական, այլ շրջակա միջավայրի ոլորտին, ապա պետք է ասեմ, որ մենք ստեղ ունենք համակարգային մի քանի խնդիրներ։ Առաջինը, որ այս վերջերս մեր բնապահպանության նախարարությունը դարձավ շրջակա միջավայրի նախարարություն, այն պարագայում, երբ որ այդպիսի գիտություն Հայաստանում դե յուրե գոյություն չունի։ Դե ֆակտո մենք իրականացնում ենք 30 տարի environmental science, ոչ թե էկոլոգիա, գեոէկոլոգիա կամ այլ դիսցիպլինաներ հարակից, այլ environmental science, բայց մենք մագիստրական կրթությունով դա վերջացնում ենք, էլի մենք ենք անում այդ կրթությունը։ Ասպիրանտները պաշտպանում են, կներեք այդ բառի համար, տարբեր ֆոկուսներով, տարբեր հարակից, հա, էկոլոգիայով, որ օրինակ սնկաբանություն, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, եւ էկոլոգիա բառը կա։ Մի խորհրդում, որտեղ գրեթե, ну, 90%-ը չի հասկանում այդ աշխատանքը, որտեղ իր բնագավառը չի, ավելին չունի նաեւ հրատարակություններ այդ ոլորտում։ Հիմա մենք տարիներ շարունակ փորձում ենք դա անել, բայց դա համակարգային խնդիր է, որտեղ հավի ձվի պատմությունն է։ Մեզ ասում են, դե խորուրդ ստեղծեք, այնտեղ պետք է լինի մինիմում 3, թե հիմա 1-ը դառը դոկտոր այդ մասնագիտության, բայց եթե այդ մասնագիտություն չկա, այդ դոկտորը որտեղից լինի։ Հիմա դրա համար ես ինքս երևի 3 շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, ՀՈԳ-ի նախագահի նամակ եմ ուղել,
բավականին ներկայացուցչական խորհուրդ եմ հավաքել հիմնականում հիմնվելով մեր կենտրոնի, որտեղ ապացուցվում է իրենց հրատարակություններով, ընդ որում impact factor-ով ամսագրերի բաներով, որ մենք կրողն ենք նաև լրացուցիչ այ մեր տեղական networking-ից դոկտորներ եւ տեխնացուներ եմ հրավիրել, որպեսզի մենք կարողանանք այս շրջակա միջավայրի դասիչով ունենանք աշխարհագետներ, կենսաբաններ, ֆիզիկներ, ինչքան է զարմանալի չեն չի, IT մասնագետներ, մաթեմատիկներ եւ այլն։ Այսինքն մենք կարողանանք նախ կայացնել, հետո նոր խոսել ռազմավարության մասին։ Հիմնականում կարևոր չլուզված մեծ հաշվով տեխնիկական խնդրի մասին ենք խոսում։ Այո, այո, հույսով եմ, որ կունենանք դրական պատասխան եւ ի վերջո 3 շաբաթ առաջ, այսինքն այո, փաստացի պրոցես ասա որ նամակով կապիտալիզացվել է, սկսվել է։ Դեռևս պատասխան չունեմ, հուսով եմ, որ պարզ է, որ պետք է նայեն մասնագետներին, որոնք ներառված են ոլորտը հասկանան, եւ մենք ունենանք դրական պատասխան։ Սա եւս կարա ռազմավարության մի մաս լինի, որովհետեւ ցանկացած ռազմավարություն պետք է ուղված լինի նաեւ խնդիրների լուծման։ Ես քանի որ պրակտիկ եմ եւ այսօր տնորեն եմ, ես պետք է գործողություններ անեմ, ոչ թե ռազմավարություններ մշակեմ, որովհետեւ սենց տենես բոլորս գիտենք ինչ ենք ուզում։ Այո, չգիտենք։ Ինձ թվում է գիտենք, որովհետեւ բոլորս ուզում ենք մեր բնակավարում հայտնի ա, որովհետեւ բոլորս ուզում ենք ապրել անվտանգ միջավայրում։ Մենք էտ ունենք այդ ռազմավարության տեսլականը, այո։ Թե մենք ո՞նց ենք գնում այդ ռազմավարության ճանապարհով, այդ այլ է, որ մենք չենք կարողանում ստեղծել մասնագետներ տեխնիկական խնդիրներ չլուծելով, երբ որ մենք նախարարությունից պետ պատվեր չենք ստանում, որովհետև ինչու, հա, այսինքն այնքան հարցեր կան, որոնք գուցե եւ ռազմավարությունների զարգացման այդ զուգընթաց պետքա գնան, չենք կարող ասենք լավ, ստոպ, մենք ռազմավարություն մշակենք, հետո տեսնենք ինչ ենք անում, որովհետև դրանք մարդիկ են, դրանք ճակատագրեր են, դրանք մասնագիտություններ են, դա վերջապես ժամանակ է, ռեսուրս է եւ այլն։ Այսինքն ռազմավարությունը շատ լավ է։ Եվ միակ բանը, որ այս ռազմավարությունների համար ով պետք է մշակի, մենք։ Ոչ մի եվրոպացի, ոչ մի։ Հա, այդ միանշանակ մենք, բայց մեր այստեղ Հայաստանում պիտի մասնակցեն ոչ թե կառավարական պատգամավորների ներկայացուցիչները, այլ հենց նրանք, ովքեր վերջերը իրականացնել են։ Չէ, եւ որովհետեւ տեսեք, ես ռազմավարություն մշակելուց, երբ որ ես գիտաշխատող եմ, այլ բան կգրեմ։ Ես ռազմավարություն մշակողից այդ լաբորատորիայի վարիչ եմ, այլ ու տնորեն եմ լրիվ այլ։ Այսինքն, ինչքան պաշտոնատ բարձանում, այնքան ռոմանտիզմ այդ ռազմավարությունների մշակման կորցնում ես, որովհետեւ դու հասկանում ես, որ այդ ռազմավարության մեջ պետք է ռեալ բաներ լինի։ Ռեալ, այսօրվա մեր իրականությունից դուրս եկող, նույնիսկ գիտության գիտնականների չափորոշիչների ատեստացման։ Ես եմ առաջի կողմնակիցը, որ ատեստացիա պետք է արվի, որ ոչ միայն գիտության մեջ է, բոլոր պետական աճաններում, հա, բայց դա պետք է լինի մեր օբյեկտիվ իրականությունից բխած։ Դրանք մեր օբյեկտիվ իրականության չեն բխում։ Այ որպեսի օրինակ գիտության ոլորտում ռազմավարություն գրելու համար այսօրվա շրջանառվող այդ ատեստացման ցուցանիշները պետքա վերլուծել։ Ու կտեսնեք, որ դրանք ռազմավարություն են, որոնք մենք ուզում ենք ունենանք 10 տարի հետո, բայց այսօր մենք չենք կարողանալու դա ապահովել։ Հարցը 10 տարի հետո ենք մենք ուզում դա ապահովենք, թե 5 տարի հետո։ Եթե 5 տարի հետո, ապա ինչ ենք անում, եթե 10 տարի հետո, ապա ինչ ենք անում։ Նույնը բոլոր ոլորտներում է։ Եվ շրջակա միջավայրի եւ մնացած բոլոր ոլորտներում։ Շատ հաճախ մենք կներեք այդ բառի համար, բայց քթացակ չունենք։ Շատ երևույթներ կա, որ Հայաստանում կան, ոչ թե որտեւ որ մենք փող չունենք, աղքատ ենք, չգիտեմ ինչ, այլ ուղղակի քթացակ չունենք։ Երբեմն քթացակ ունենք, ցանկություն չունենք, քթացակ ցանկություն ունենք, պրոֆեսիոնալ չենք։ Այսինքն մենք այս ուղակները, եթե կարողանանք փակել պրոֆեսիոնալությունից միջև ցանկություն եւ քթիցակ, մենք գուցե ռազմավարությունները կարողանանք իրականացնել միջև օրս մշակած եւ մշակվելիք։ Նաեւ մի օրինակ ուղակի բերեմ, թերևս վերջի օրինակը, որ այ մենք ամեն տարի օրինակ շրջակա միջավայրի նախարարությունից ստանում ենք Սևանի վերաբերյալ գործողությունների ծրագիր։ Այս վերջը ստացել ենք 23 թվականի համար։ Եվ ցանկացած գործողությունների ծրագիր ունի իր հիմնավորումը։ Օբյեկտիվորեն նախարարությունը հիմնավորողը գրում է։ Նախկինում իրականացված միջոցառումների արդյունավետությունը գնահատված չէ։ Ու ուղարկում է ինչ-որ նոր գործողություններ։ Հիմա ես գիտնական եմ, կարծիքը պետքա տամ։ Ես էլ սկսում եմ նրանից, որ եթե այն օբյեկտիվությունը չեք գնահատել, ընդ որում դա օրենքի պահանջ է։ Այսինքն մենք տարիներ շարունակ օրենքը խախտում ենք, եւ նախկինում արված գործողությունների
մոնիտորինգը չանելով նոր գործողություններ են կան։ Ինչ ընտասք է ունենում օրենքի հետ խախտումը։ Ոչ մի հետևանք, ոչ մի ընթաց, ոչ մի պրոցես։ Չեմ կարող ասել, բայց ես գիտության մասով գրել եմ, որ եթե նախկինում արված միջոցառումները, հա, որը ռազմավարության մաս է, արդյունավետությունը չի գնահատվել։ Ես ո՞նց կարող եմ այս առաջարկումներին կարծիք տամ։ Երկրորդ, բացի այն, որ նախկինը չի գնահատվել, ապա այս միջոցառումների առաջնահերթություններն է պարզչի, նույն եթե կան գլխացավի պրոբլեմին, եթե իմ գլուխն ա ցավում, ինչի՞ է կանթատին ոդկը բուժում, իմ գլուխն ա ցավում, շատեր որ ոդկն էլ ա կարևոր օրգան, հա, այսինքն մենք առաջնահերթությունների խնդիր ունենք, մենք արդյունավետությունը չգնահատած, կազմակերպման պրոցեսների առաջնահերթություններին, նաև, այսինքն ինչու ենք մենք այս միջոցառումը անում, կարող այն մյուսը անենք, այսինքն մենք չունենք, եւ մի օրինակ կա, որ ես միշտ բերում եմ, որ տարիներ շարունակ եղել եմ տարբեր նախարարությունների խորհրդի կազմի մեջ, հա, գիտական, որ խորհրդատվական բնույթ ունի, առանձնապես ոչ մի լծակ չունի։ Ամեն տարի գայլերի որսից առաջ ինձ հարցնում էին, որպես խորհուրդ, մենակ ինչ չէ, խորհրդի անդամներ, այս տարի գայլերի որսը թույլատրում եք, թե չէ, ամեն տարի ես հարցնում էի, իսկ մենք գիտենք գայլերի քանակը, Հայաստանում, ասում են, ոչ, ասում են, դե ուզում եք թույլատրեք, ուզում եք մի թույլատրեք, 50-50 է էֆեկտիվությունը ձեր որոշման։ Այսինքն մենք այս ռազմավարությունների մշակման մեջ են, անորոշության պայմաններում ենք ռազմավարությունը որոշում, անորոշության պայմաններում ենք որոշում ներկայացնում, որովհետև չունենք գիտական։ Այսինքն կարելի է ամփոփել, ոչ թե ամփոփել, այլ եզրակացնել, որ իրականում ոչ մի ռազմավարություն մշակել կոնկրետ ձեր ոլորտի իմաստ չունի, եթե չներդրվի նախնական անորոշության վերացնելու, հա, ինչ որ մեխանիզմներ տվյալների կուտակում, հետո նոր կենտրոնանալ կամ քննարկել ռազմավարության։ Ինչ թվում է ցանկացած բան, նույնիսկ կյանքում։ Չէ, ես կոնկրետ խոսում եմ ձեր ոլորտի մասին, կոնկրետ։ Եթե մենք չունենք դաշտը, լիարժեք դրված, չգիտենք մեր թիրախային կետերը, ռիսկային կետերը։ Հա, այդ դեպքում ինչ ռազմավարություն մշակելու մասին է, 50-50։ Դրա համար հաճախ մեր ռազմավարությունները հարմարեցվում են դոնոր կազմակերպությունների առաջարկած ռազմավարությունների։ Իսկ էկոլոգիան, շրջակա միջավայրը քթվում է թե բնական կատեգորիայի, բայց ինքը շատ քաղաքական լուրջ խնդիրներ ունի իր մեջ, եւ պես ռոմանտիզմ ասել, որ վայ, ռազմավարություն մշակեցինք ու դրանը, այդպես չի լինի։ Որտեւ դա քաղաքական համաշխարհային գլոբալ process-ների մի մաս է։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, թե գիտությունը ոնց դիրքավորվի այս հատվածում, եւ եղած ռեսուրսները ոնց օգտագործենք, ոչ թե կրկնենք։ Ոչ թե նախարարություններում ստեղծենք այնպիսի բաժիններ, որ իրանք չեն կարող են գործարուտ անել ինչ որ գիտական մարմիննա։ Եվ պետպատվեր իջացնենք, եւ նախարարությունից պետպատվեր կա, որ առաջնահերթությունը ոչ թե էկոկրթությունն է, այլ որևիցե մի լուրջ խնդրի։ Էկոկրթությունն էլ է շատ լուրջ, իհարկե, բայց թե գիտական կենտրոնի գուցե գործնեության 1% պետքա լինի։ Բայց ոչ թե նախարարությունից իջած կարևոր հարց։ Ուրեմն Շատ ընդհանուր խորհուրդ ու երևի ինչ որ չափով կիսատ մնացած զրույց ստացես, որովհետև կարելի ամբողջ խորանալ ու թեմաները քննիները շատ են։ Քննիները շատ են։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր զրույցի համար, Տինսակ։ Ես եմ շնորհակալ։